Հենց հիմա ձեզ ենք ներկացնում մամուլի ամենաառավել ուշագրավ լուրերը։ Հարգելի բարեկամներ, դիտել տեսանյութերը մինչև վերջ, ամենահետաքրքիրը հենց վերջում է։ Սեղմել լայք եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ ՀԱՊԿ-ի հայտարարությունը Լեռնային Ղարաբաղում վերջնական կարգավորման համար։ Ղարաբաղի վերաբերյալ ձեռքբերված պայմանավորվածությունները բավարար են տարածաշրջանում վերջնական քաղաքական կարգավորման համար։ Այս մասին ասել է ՀԱՊԿ-ի միացյալ շտաբի պետ, գեներալ գնդապետ Անատոլի Սիդորովը։ Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ ռազմական գործողությունները դադարեցվեցին։ Մինչայժմ ձեռքբերված պայմանավորվածությունները նպաստում են Լեռնային Ղարաբաղի շուրջ ճգնաժամի քաղաքական կարգավորման ավարտի համար անհրաժեշտ պայմանների ձևավորմանը։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Ղարաբաղում ռուս խաղաղապահները մարդասիրական օգնության մեծ խմբականակ են հասցրել Լաչինի Հանրապետության հեռավոր շրջանում գտնվող բազմազավակ ընտանիքներին։ Զինծառայողները բերել են սնունդ, կոշիկ, հագուստ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը տարածաշրջանային միջազգային կազմակերպություն է, որի գործունեության հռչակած նպատակներն են խաղաղության, միջազգային և տարածաշրջանային անվտանգության և կայունության ամրապնդումը, հավաքական հիմունքներով անդամ պետությունների անկախության, տարածքային ամբողջականության և ինքնիշխանության պաշտպանությունը, որի հասնելու համար անդամ երկրները առաջնահերթություն են տալիս քաղաքական միջոցներին։ Եվ այնուամենայնիվ, ինչով է պայմանավորված Հնդկաստանի և Իրանի ակտիվությունը մեր ուղղությամբ, ինչ է այս երկրները անցած տարի քնած էին, Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը 3 Երևանում ասաց, որ համաշխարային արդյունաբերական հզորությունների գալիք տեղաբաշխման հետևանքով հաղորդակցության նոր ուղիները դառնում են ավելի կարևոր։ Արդյունաբերական հզորությունների վերաբաշխում, ասելով, պետք է հասկանանք, որ այդ հզորությունների մի մասը Չինաստանից պետք է տեղափոխվի Հնդկաստան եւ ասիական մի շարք երկրներ։ Սա ամերիկյան ծրագիր է։ Այս մասին թմբկահարում էր Թրամփը։ Նա գնաց Հնդկաստան, հնդիկներին ինչ որ անլուրջ խոստումներ տվեց, բայց գործը տեղից չշարժվեց, բազմաթիվ խորքային պատճառներով։ Զուգահեռ սրվում էին Հնդկաստանի, Չինաստանի, Պակիստանի միջև հարաբերությունները։ Գործը հասավ սահմանամերձ մանր ու միջին բախումներին։ Այստեղ Հնդկաստանից անցում ունենք Իրանի, հետո վերադառնանք, որպեսզի պատկերը ավելի ցայտուն երևա։ Իսկ ինչու է Իրանը նոր արթնանում։ Իրանը այն պետությունն է, ով ունի լուրջ պետական ինստիտուտներ և իրականացնում է հեռահար քաղաքականություն։ Ինչու պատերազմի ժամանակ Իրանը մնաց ձեռնպահ, իսկ ամիսներ անց այդ երկրի նոր իշխանությունը հանկարծ հիշեց Հայաստանի մասին։ Կրկին հիշենք պատերազմից հետո Իրանի ընտրությունների շեմին նախկին արտաքին գործերի նախարար Զարիֆի հարցազրույցի արտահոսքը, որում նա քննադատում է ռուսներին և չինացիներին։ Ընտրությունների ժամանակ ռազմական և կրոնական վերնախավը ռեֆորմատորների վրա խաղադրույք չարեց։ Այստեղ արժե հիշել նաև Ղասեմ Սուլեյմանիի սպանությունը։ Այդ օրերին հնչում էին կարծիքներ, ըստ որոնց Սուլեյմանին զոհաբերվեց հենց Իրանի քաղաքական վերնախավի կողմից։ Խոսվում էր դավաճանության մասին, ինչից հետո պետք է կարգավորեին Իրանի, Իսրայելի ու ԱՄՆ-ի հարաբերությունները։ Երբ այս դեպքերը կապում ենք իրար, տպավորություն է, որ Զարիֆի հարցազրույցի արտահոսքը ընտրություններից առաջ արվել էր միտումնավոր հենց Զարիֆի թիմի կողմից։ Սա մի տեսակ արդարացում էր, թե տեսեք, մենք ռուսների ու չինացիների հետ այդքան էլ համամիտ չենք եղել, դավաճանություն չենք արել։ Այդ ժամանակ արդեն աշխարհակարգ էր փոխվում, Բայդենի վարչակազմը փոփոխությունների թափը արագացրեց։ Այստեղից կարելի է հետևություն անել, որ իրանական իշխանությունները նույնպես մեր դեմ սանձազերծած պատերազմից տեղյակ էին և ունեին իրենց հասանելիք փայաբաժինը։ Կարող էր Իրանի դեմ մի փոքր ռազմական գործողություններ սանձազերծել, գահանկեց անել արաթոյլաներին և զինվորական կարկառուն դեմքերին, կամ այաթոլաների հետ համատեղ իրագործվելիք ծրագիրեր։ Ինչևէ, ինչքանով է այս վարկածը իրական, շուտով կտեսնենք։ Գուցե պարզապես Իրանը պատերազմին չխառնվեց զուտ զգուշություն ցուցաբերելով, որպեսզի ժամանակ շահի։ Այստեղ մեզ համար հետաքրքիր է Հայաստանի իշխանությունները այս խաղին ինչ կերպ էին մասնակցում, սա էլ շուտով կպարզվի։ Բայց ամեն դեպքում քիչ հավանական է, որ Իրանի պես երկիրը էշի ականջում մի քանի տարի քներ և չհասկանար, որտեղից ինչ վտանգ կարող է սպառնալ,
Իսրայելի ներկայությունը Ադրբեջանում երբեք գաղտնիք չի եղել, տասնամյակների պատմություն ունի։ Հիմա փորձենք կապել Հնդկաստանը ու Իրանը։ Այդ երկրները բնական դաշնակիցներ են, դա ավելի հստակ երևաց ամերիկյան զորքերի Աֆղանստանից դուրս բերելուց և 44 օրյա պատերազմից հետո։ Իսկ ահա Չինաստանը ու Իրանը բնական դաշնակիցներ չեն, նրանց հարաբերությունները նման են Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին, մենք երբեք դաշնակիցներ չենք եղել և չունենք ընդհանուր շահեր։ Երեք Հնդկաստանի արտաքին գործերի նախարարի հետ հանդիպման ժամանակ Արարատ Միրզոյանը այսպիսի ֆրազա արտասանեց. «Հնդկաստանը աշխարհի խոշորագույն ժողովրդավարությունն է»։ Այս խոսքերը Արարատին չեն պատկանում և նա այդպիսի ամպագորգոր բան ասել չէր կարող։ Այս նախադասությունը Ջո Բայդենը մի քանի շաբաթ առաջ արտասանեց Հնդկաստանի վարչապետ Մոդիի հետ հանդիպման ժամանակ։ Բայդենը ասաց. «Ամերիկան ու Հնդկաստանը որպես աշխարհի խոշորագույն ժողովրդավարական երկրներ պետք է համագործակցեն հանուն աշխարհում դեմոկրատական արժեքների զարգացման, ընդդեմ բռնապետությունների»։ Բռնապետություն ասելով պարզ է ում նկատի ունեն։ Հայաստանի համար կարևոր է լինել դեմոկրատական դլագերում, անկախ ինչից։ Այսինքն, Ամերիկա հնդկական դաշինքը ամրանում է։ Իհարկե, Չինաստանը չեն ոչնչացնի, բայց իրավիճակը կբերեն բալանսի, չինացիները կոնտրոլից դուրս գալու փորձեր են անում։ Առհասարակ այս ամենում մեղադրել չինացիներին, պարտիկներին, ռուսներին, թուրքերին, այլոց չի կարելի։ Հանուն արդարության պտի ասենք, որ համաշխարհային այս քաոսը առաջացավ Օբամայի վարչակազմի և եվրոպական էլիտաների թուլակամության և անվճռականության հետևանքով։ Աշխարհը մնաց անտեր։ Սա նորմալ պրոցես է, կտրուկ զարգացումը բերել գլոբալ քաղաքական, տնտեսական ու գաղափարական փակուղի, նոր ճանապարհների փնտրտուք է աշխարհում, կամաց-կամաց ամեն ինչ կբալանսավորվի։ Հայաստանի ինքնիշխանությունը կբարձրանա և մենք այդ բալանսի մեջ կզբաղեցնենք մեր կայուն տեղը։ Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան ճանապարհը կենսունակ ճանապարհ և շատ կարևոր գեոքաղաքական գիծ է։ Այլևս նավթի, գազի ու ճանապարհների խնդիր չէ, աշխարհակարգի խնդիր է, արևմտյան աշխարհի Ամերիկայի լինել չլինելու խնդիր է։ Զավեշտալի է, երբ նույնիսկ պատերազմից հետո այս օրերին հայաստանյան բազմաթիվ մասնագետներ խոսում են Չինաստան, Հնդկաստան, Իրան, Հայաստան կապի մասին, արանքում էլ խցկում են Ռուսաստանը և նման ցնդաբանություններով ողողված են թերթերը ու Ֆեյսբուքը։ Սերժիկական ժամանակներում մոդա էր Չինաստանի մասին խոսելը։ Իշխանական բթամիտ դիպլոմավորները լուրջ դեմքերով խոսում էին Չինաստան, Ռուսաստան, Իրան, Հայաստանի մասին, իբր ընդդեմ պանթյուրքիզմի։ Անդիմադիր բթամիտները Չինաստանը համարում էին Ռուսաստանին հակակշիռ։ Հարգելի լրագրողներ, գիտեմ, որ շատ կակ իմ ընկերների ցանկում և վաղուց հետևում եք իմ գրառումներին։ Ամենայն անկեղծությամբ եմ ասում, կծկտուր գրագողությունը թարգեք, մի նշեք հեղինակի անունը, գրեք ցանկացած անուն, վերցրեք ու արտատպեք լուրջ վերլուծություններ։ Ասում եմ անհամեստորեն, բայց անկեղծ, ափսոս է ընթերցողը, հերիք է տգիտություն սերմանեք, և թող հայ լրագրողական և վերլուծական խեղճ վիճակը դուրս գա 90-ականներից։